Սպորտնային եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Ապրիլի 6-ին Լոռու Մարզպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ Դիակոնիա Հայաստանյան և Շվեցարական հիմնադրամների ներկայացուցիչների հանդիպումը Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ Ներկային Մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության, զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի, ինչպես նաև թիմ հարցերով վարչության պետը։ Վերջիններս հյուրընկալեցին Դիակոնիա Հայաստանյան մասնաճյուղի ծրագրերի ղեկավարին, հիմնադրամի տնօրենին և Շվեցարիայի Դիակոնիա հիմնադրամի նախագահին ու փող նախագահին, ինչպես նաև խորհրդի մի շարք անդամների մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզնի դեմս մարզպետ Արթուր Նալբանդյանի մշտապես կարևորել է միջազգային կառույցների հետ համագործակցությունը նպաստ մարզում առկա խնդիրների լուծման, որոնք համայնքային բյուջեով հնարավոր չէ իրականացնել, իրագործվում է միջազգային բարեգործական կազմակերպությունների և ծրագրերի միջոցով։ Լոռու մարզպետարանը երկար տարիներ համագործակցում է միջազգային 43 կառույցների հետ, այդ թվում նաև Դիակոնիա բարեգործական հիմնադրամի, որը տարաբնույթ ծրագրեր է իրականացրել մարզի տարբեր համայնքներում՝ սոցիալականից մինչև կրթական ու գյուղատնտեսական, և միայն 2015 թվականին 100 միլիոն դրամի հիմնականում սոցիալական ուղղվածության ներդրումային ծրագրեր է իրականացրել։ Լոռու մարզի հետ արդյունավետ և հեշտ է աշխատել բոլոր առումներով, պատրաստակամության շնորհիվ։ Մենք տեսնում ենք, որ Լոռու մարզը շատ մեծ մարտահրավերների առաջ է կանգնած, տնտեսական, սոցիալական դժվարություններ։ Մենք ուզում ենք աջակցել, անել այնպիսի ծրագրեր, որ երկարաժամկետ արդյունավետություն ապահովեն։ Դիակոնիա Հասանյան մասնաճյուղի ծրագրերի ղեկավար Մարիամ Անտոնյանն ամփոփ ներկայացրեց նաև առաջիկա համագործակցության հեռանկարները, որի ուղղությամբ մարզպետը դարձյալ պատրաստակամություն հայտնեց։ Ի դեպ, համագործակցությունը սոցիալականից անցնում է զարգացման փուլի։ Որպես հարազատ վայր և բոլոր ծրագրերը անում ենք այնպես, ինչպես անում ենք մեր հարազատների համար, և շատ մեզ համար ուրախալի է, որ տեսնում ենք փոխադարձ լավ վերաբերմունքը, դա ծրագրի հետագա ընթացքի համար շատ կարևոր է։ Իսկ ծրագրերի հետ կապված հիմնականում, ինչպես նշեց մարզպետ իր խոսքի մեջ, մենք արդեն քննարկել էինք դա, հիմա արդեն ուզում ենք մեկ քայլ առաջ գնալ, մինչև հիմա իրականացնում ենք սոցիալական ծրագրեր, որ օգնում է մարդուն այդ պահին, բայց հիմա ցանկանում ենք առաջ գնալ, քայլել առաջ և իրականացնել այնպիսի ծրագրեր, որ մարդը ինքը հնարավորություն ունենա իրեն օգնելու, այսինքն, այսպես ասած, ներկայացման ծրագրեր են կուզման։ Լոռու մարզպետը եւս շնորհակալություն հայտնեց Դիակոնիա հիմնադրամի ներկայացուցիչներին սերտ համագործակցության եւ Լոռու մարզում լայնածավալ ծրագրեր իրականացնելու համար։ Մեր համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է։ Ուզում եմ նաեւ ձեզ վստահեցնեմ, որ Լոռու մարզպետարանը Լոռու մարզի համայնքների հետ միասին պատրաստ են համագործակցել այսուհետ եւս, որովհետեւ մենք ձեզ հետ միասին իրոք սոցիալական մեզ համար անհրաժեշտ կարևոր ծրագրեր ենք իրականացնում։ Ի դեպ, օրերս Դիակոնիա հիմնադրամը սնունդ և հագուստ է ուղարկել նաև Արցախ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ մեկ վատ լուր այսօր կյանքից հեռացել է Լոռեցի նշանավոր ստեղծագործող բանաստեղծ Հրաչյա Սարուխանը։ Կյանքս երազի մեկնություն էր սոսկուր, խորուրդ ուներ չասված ամեն խոսք։ Մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Մի անգամ մի 10 տարի առաջ թիմ ընտրությունների ժամանակ ավականու անդամի թեկնածություն էի դրել, որպեսի մշակույթի բանի հարցերով մարդ լինի ընտեղ։ Քանի ձայն տված լինեն, որ լավ լինի։ Էն էլ մերես թաղում, 7 ձայն, որից երկուսն էլ երևի մեր տնեցիքն էին տվել։ Դե հիմա ասում ես սենց, նենց։ Ուզում ես իմանաս, ես խրովացել եմ ես մարդկանցից, ամեն նեղտեղին ես եմ հասել սրանց։ Հազար բան է եղել ժամանակին, միջնորդել եմ, եկել են ինձ ասել են ես հարցը ոնց անենք, ես ջուրն է, էն է, էն է, բայց հենց տեղը եկավ, ես ով եմ, ինձ չեն ճանաչում։ Ինձ ճանաչում է գրական աշխարը, նորմալ կարդացող մարդիկ մի քիչ։ Մեկ էլ պրեզիդենտներն են մի քիչ ճանաչել, բայց ինձ ամենաշատը ճանաչածը ինձ ոչ մի պարգև չի տվել։ Հիմիկվա ախր մարդկանց իմ պոեզիան չի հետաքրքրում, իրեն հացը բանն է հետաքրքրում,
ոնց անի։ Մինչև մի քիչ սոցիալական վիճակը չլավանա, այդ հոգևորը մարդուն պետք չէ։ Ինչ որտեղ վախենում եմ, որ սխալ լինի իմ կարծիքը, որտեղ համենայն դեպս սուբյեկտիվ բան է։ Պոյը մի քիչ ավելի պոետը չէ, մի քիչ այլ կարգի է նայում։ Լորին կորցրեց նրան, կորցրեց բանաստեղծի, որի հիշատակի առջև լորեցին ու հայը դեռ երկար պիտի խոնարհվի։ Նույն լորեցին ու նույն հայը, որից Հրաչյա Սարուխանը գնաց խռոված։ Հիմիկվա մարդուն իմ պոեզիան չի հետաքրքրում, առիթի դեպքում ասում էր Հրաչյա Սարուխանը։ Հետո շարունակում, մարդիկ հացի խնդիր ունեն, այսպես ասես արդարացնում էր անարդարը։ Իսկ իրականում մեծարանքի արժանի բանաստեղծի պոեզիան հետաքրքրում էր բոլորին կամ շատերին, ովքեր խոստովանում էին, Սարուխանը մեծ բանաստեղծ է։ Բանաստեղծ, ում ոչ կոչումներ, ոչ էլ գնահատանք պետք չէր, նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար։ Բայց քիչ չեն նաև գնահատականները, Հրաչյա Սարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամը, արժանացել է Լորվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Իսկ նրա գլխավոր կոչումը մարդ կոչումն է, մարդով համեստությամբ թաքցնում էր իրեն ու երբ խոսում էր անհասելի հանդարտությամբ։ Իր մեծության մասին ամենքից ու ամեն բանից կարելի էր իմանալ, բայց սեփական շուրթերը, սեփական եսի մասին լուրը էին մշտապես։ Վիլյամ Սարյանը ասում է, եթե բարին չլիներ, բարին հաստատ կա, մարդկությունը կվերանար։ Այս մարդկությունը վարությամբ է, չէ, շփվում, ապրում։ Հրաչյա Սարուխան, հայ թարգմանիչ, բանաստեղծ, հեղինակ է, եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ եւ այլ ժողովածուների, Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից։ Հրաչյա Սարուխանը սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժինը, ապա ուսումը շարունակել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում։ 1983-ին հավարտել է Մոսկվայում Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները։ Արտի բանաստեղծության երևելի դեմքերից մեկը, որքան հաշտ էր ամենքի ու ամեն բանի հետ, այնքան անհաշտ էր նրա խաղաղությունը։ Հրաչյա Սարուխանին հաճախ կարելի էր տեսնել հայքի հրապարակում, մտամոլոր քայլելիս, հաճախ միայնակ, հաճախ գրչագիցների կամ պարզապես ընկերների հետ։ Այդքան ազդեցիկ գրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Որտեղ էլ որ լիներ Հրաչյա Սարուխանը, փորձում էր ինչ-որ լավ բան անել։ Եթե հասակակից, ապա մի քիչ հաց լիներ, մի քիչ էլ գինի, եթե սերունդներ, ապա խորհուրդներ ու կյանքի դասեր։ Տերևների տակ թող սերը քնի, մոմերը հալվեն կաթիլ առ կաթիլ, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի։ Ատիր խնդրում եմ շուրթերս, ատիր, լուսին այս գիշեր ագրավ կդառնա, աստղերը մոշի փայլփլուն հատիկ, խղճմտանքներիդ հաշիվը խառնած, ատիր խնդրում եմ աչքերս, ատիր, թող այս գիշեր էլ սրբերնից խապեն, սատանան հառնի երկնքի պատին, աղոթագրքի մրուրը լափեմ, ատիր խնդրում եմ մեղքերս, ատիր, թող զուգավորվեն ժպիտով ցինիկ, ստույգ դժողքն ու դրախտը պատիր, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ աղոթքս, ատիր։ Հրաչյա Սարուխանը նաև մեծ հայրենասեր էր, հայրենիքը անվանում էր իր հիշատակած միակ երկիրը։ Դու իմ հետադարձ հասցեն ես միակ և իմ եզակի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Անկրկնակոշիկ համապատմության սայթակումները մեզ աղավաղել և թաց երկերս փակ վերքերիս մեջ սատանայաբար փորձել են թաղել, որպեսի դառնամ թափառող ծրար, չունենամ նույնիսկ հետադարձ հասցե, բայց մենք վերստին փարվել ենք իրար ու հուսաբանել, Տեր մի Արասցե, դու իմ հետադարձ հասցեն ես միակ, իմ անկրկնելի ճակատագիրը,
Իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Հրաչյա Սարուխանը կա, բանաստեղծը, թարգմանիչը, հայրենասերը ու սիրո երկիչը կա, ու ինչպես ինքն է իր բանաստեղծություններից մեկում ասում, ահա եւ չկամ, եւ իմ փոխարեն մնացին երկերն իմ թերահայտ, եւ հիմա պիտի լոգ երկերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն։ Ու որքան էլ այո, հավերժական է Հրաչյա Սարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը, որքան բան չգրեց գրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Ինչ ասեմ, ցանկանալ առողջություն առաջին հերթին, մարդիկ առողջ լինեն, եթե առողջ լինեն մի ձևով էլի դրսի բարեկամության հաշվին, ներսի ընկերության հաշվին, ամեն կերպ էլի կապրեն, առողջություն եմ ցանկանում և համբերություն եմ ցանկանում, համբերությունը մեծ բան է, համբերանք և մի բանաստեղծությամբ կավարտեն։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին, մի թռչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն արարատին, համբերություն դուրս թռչունի երկնային տեր, ու թռչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենաբաց երգի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն դուր արյունս երկնային տեր, ու թռչունն այդ երբեռանար չարտասվեի, ու թռչունն այդ հեռանալիս լացը զսպեր, ու օրերը մեկիկ-մեկիկ ետ դարսվեին, համբերություն դուր օրերին երկնային տեր, ու երևար նախնաշխարի կենտրոնը վես, երկինքը բար ու երկիրը բարիստ վեր, ու լինեինք, չլինեինք թռչունն ու ես, համբերություն համբերանքիդ երկնային տեր։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը ավական ու արտահերթ Նիստ Վանաձորի քաղաքապետարանում օրակարգում մեկ հարցեր Շլորի Արցախ մարդասիրական հիմնադրամին Վանաձորի քաղաքապետարանը կհատկացնի 3 միլիոն, իսկ զոհված վանաձորցի զինվորների ընտանիքներին քաղաքապետարանը 250 000 դրամ կհատկացնի։ Բայց սա դեռ ամենը չէ, Հերմինե Յավրյանն է մանրամասնում։ Վանաձորի քաղաքապետարանում ապրիլի 7-ին տեղի ունեցավ ավական ու արտահերթ Նիստ, որի օրակարգում ընդգրկված էր մեկ հարց՝ համայնքի բյուջեի ծախսային մասում կատարել փոփոխություն 3 միլիոն դրամի չափով։ Դրամական միջոցները ևս պետք է ուղվեին սահմանամերձ շրջաններին։ Մինչ ավական ու Նիստի օրակարգին անցնելը, ներկաները 1 րոպե լռությամբ արգեցին ապրիլի 1-ից 5-ը Լեռնային Ղարաբաղի շփման գծում զոհված հայ սպաների և զինվորների հիշատակը։ Վանաձորի ավականին միաձայն որոշեց համայնքի բյուջեից 3 միլիոն դրամը հատկացնել Լոռի Արցախ մարտահրավերական հիմնադրամին։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի առաջարկությամբ ավականին նաև միաձայն որոշեց վանաձորցի յուրաքանչյուր զոհված զինծառայողի ընտանիքի համայնքի բյուջեից հատկացնել 250 000 դրամ։ Հավելենք նաև, որ ավականու անդամներն իրենց անձնական միջոցների ցանկանակել են 300 000 դրամ, իսկ վանաձորի քաղաքապետը հիմնադրամին կփոխանցի իր 1 ամսվա աշխատավարձը։ Նույն օրը վանաձորի քաղաքապետի եւ աշխատակազմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ վանաձորի քաղաքապետ տարանի աշխատակիցների և համայնքային ենթակայության հիմնարկ ձեռներկությունների կոլեկտիվների ընդլայնված ժողովը, ուր աշխատակիցները միահամուր որոշեցին հնարավորինս կարճ ժամկետում դրամական և նյութական օգնություն ցուցաբերել Արցախի մեր հայրենակիցներին։ Կանանց բացառիկ միամսյակի շրջանակներում այց Տիրամար Հայաստան դասիրակչության տաշիրի կենտրոն հերթական անակնկալը Քույթակին Թամուրադյանին, մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Տիրամայր Հայաստան դաստիարակչության տաշիրի կենտրոնի հարկի տակ կրկին հյուրեր են կանանց բացառիկ միամսյակ նախագծի նախաձեռնող Դիաննա Մարտիրոսյանն, այս անգամ մեծավորուհի Քույրհակին Թամուրադյանին այցելել է գործընկերների հետ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Պրոմեթեի և Ռոսիա կահույքի սրահները կանանց բացառիկ միամսյակ նախագծի շրջանակներում մոտ 1 միլիոն դրամ անվանական նվերքարտեր էին դրամադրել նախագծի մասնակից կանանց, որոնց թվում էր Քույրհակին Թան։ Հաշվի առնելով կենտրոնի առանձնահատկությունը, Պրոմեթեի կահույքի սրահ հիտնօրինությունը որոշեց հատուկ անակնկալ պատրաստել կենտրոնի համար նվիրելով բազմոց։ Պրոմեթեի կահույքի սրահը մեծ հաջույքով միացավ Տրոյա Կրեդոյի բացառիկ միամսյակի նախագծին և սիրով տրամադրեցինք նվերքարտեր լորվա
վաստակավոր կանանց։ Հաշվի առնելով Տիրամայր դաստիարակության տաշիրի կենտրոնի առանձնահատկությունները եւ այն փաստը, որ բազմաթիվ երեխաներ են կրթվում եւ դաստիարակվում այս կենտրոնում, որոշեցինք առանձնահատուկ անակնկալ մատուցել, ինչպես նախագծի հերոսուն, այնպես էլ շահառու երեխաներին։ Մենք շատ ուրախ ենք լինել նման նախաձեռնությունների կողքին եւ այսուհետ պատրաստականություն ենք հայտնում աջակցել բոլոր նմանատիպ նախագծերին։ Նվիրված բազմոցի իր արժանի տեղը գտավ հենց հյուրերի ներկայությամբ, հինը փոխարին 6 նորով, բայց նվերները այսքանը չէին Սաթի հայկական թեյեր արտադրող ընկերությունը եւս անակնկալ ուներ կենտրոնին նվիրված թեյերի տեսականին դեռ երկար կծառայի երեխաներին, եւս մեկ անակնկալ էր պատրաստել էր Տոպիկից Սապրանքանիշը ներկայացնող ընկերությունը, նրանց կողմից էլ կենտրոնին նվիրված մանկական լվացքի փոշիներով լցված մեկ արկղ։ Այս ամենը հնարավոր դարձավ Տրոյա կրետո գովազդային գործակալության շնորհիվ, որի նախաձեռնությամբ տեղի ունեցավ կանանց բացառիկ միամսյակը, որին աջակցում էին Ֆորտունա հեռուստաընկերությունը եւ Լոռու մարզ պետարանը։ Հրաժեշտից առաջ էլ ամենաթանկ նվերը քույր Հակինթայից բոլոր հյուրերի համար, յուրաքանչյուրին մեկ վզնոց քրիստոնեության խորհրդանիշ խաչով, որը պարունակում է նաեւ մասունքներ Երուսաղեմից։ Քույր Հակինթան խնդրում է նվերները խնամքով պահել, վերջիններս էլ խոստանում են կրկին վերադառնալ ու շարունակաբար աջակցել կենտրոնին։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ, Տաշիր։ Լույս է տեսել Մաշտոցի հերթական համարն, այս անգամ հանդեսն անդրադարձել է մշակույթի վաստակավոր գործիչների, հաջորդ տեսանյութը այս մասին է։ Լույս է տեսել Մաշտոց հանդեսի հերթական համարը, 58-րդ գրքում տեղ են գտել Մաշտոց հանդեսի գեղանկարիչ եւ արձակագիր Վալտեր Թորոսյանի կենսագրությունն ու կյանքը, գեղանկարիչ Գեորգի Թովմասյանի կենսագրությունը, Լոռու մարզ պետարանի մշակույթի եւ սպորտի բաժնի ձեռքբերումները, մանկավարժ Արմեն Մարաբյանի գործունեությունը, կանոնահար Մարիաննա Գևորքյանի մասին պատմող հոդվածը, Մանվել Միկոյանի մասին հեռուստավավերագրական ֆիլմի պատմությունը, Աղաբայ Գևորքյանի կարոտի նամակներ գիրքը, Սարգիս Գալարյանի կենսագրությունը եւ Էմիլի Ավրյանի գործունեությունը։ Հանդեսը նվիրվել է խմբագրի, գեղանկարչի եւ արձակագրի Հոբելյանին։ Հոդվածներից մեկը պատմում է Վալտեր Թորոսյանի գույների պատարակ գրքի մասին, որը նվիրվել է Մաշտոց հանդեսի գիտական խմբագիր Գեորգի Թովմասյանին։ Արձակագրի վարպետ վերնագրով ներկայացում է նաեւ Վալտեր Թորոսյանի կենսագրությունը եւ ստեղծագործական ուղին։ Հանդեսում տեղ են գտել նաեւ տարբեր հեղինակների կողմից հերոսին ուղված ստեղծագործություններ։ Արվեստի լույս խորագրով անդրադարձ է կատարվել նաեւ գեղանկարիչ Գեորգի Թովմասյանի կենսագրությանն ու աշխատանքին։ Լոռու մարզում արձանագրված սպորտային և մշակութային ձեռքբերումները ևս ընդգրկված են հանդեսում։ Ուսուցչանս բաժնում հանդես այս անգամ անդրադարձել է Վանաձորի 18-րդ դպրոցի տնօրեն Արմեն Մարաբյանին։ Հայուհի իր կանոնի պես հնչեղ վերնագրով հոդվածը պատմում է երիտասարդ կանոնահար Մարիաննա Գևորքյանի վերաբերյալ։ Պատմվում է նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում հեռարձակված հեռուստավավերագրական ֆիլմի մասին, որի հերոսը Լոռու մարզ հերթի խմբագիր Մանվել Միկոյանն է։ Իսկ համարը եզրափակում է օբյեկտիվը և ժամանակը խորագրով հոդվածը, որում ներկայացվում է լուսանկարիչ Էմիլի Ավրյանի աշխատանքային կյանքն ու հաջողությունները։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Եվ մեկ մարզական լուր բասկամարտի առաջնություն մարզկենտրոնում Հայաստանի և աշխարհի տարբեր անկյունների ժամանած մարզիկների պայքարին հետևել է Անի Հարությունյանը։ Պասկամարտի Լոռու մարզային ֆեդերացիան Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի հետ համատեղ արդեն երկրորդ տարին է կազմակերպում է պասկամարտի առաջնություն։ 2015 թվականին կազմակերպվեց մարզային առաջնություն, այս տարի ավելի լայնամասշտաբ առաջնությունը կազմակերպվեց մարզ ղեկավար Արթուր Նալբանդյանի հովանու ներքո։ Բայց առաջնությունը հնարավորություն տվեց 8 քաշային կարգերում աջ և ձախ ձեռքից մասնակցություն ունենալ ինչպես Հայաստանի տարբեր մարզերից, այնպես էլ Ռուսաստանից, Ղազախստանից և Վրաստանից ժամանած մարզիկներին։ Մենք այստեղ տեսնում ենք ներկային Հայաստանի ուժեղագույնները, ինչպես նաև Վրաստանից ժամանած մեր հյուրերը Ղազախստանից, այստեղ ներկային աշխարհի չեմպիոններ, փոխչեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ եւ հենց մասնակիցներն են փաստում, որ նման մասշտաբի, նման մակարդակի բասկամարտի առաջնություն Հայաստանում դեռևս չէր կազմակերպվել։ Մարզում կազմակերպված նմանատիպ երիտասարդական միջոցառումները մշտապես արժանանում են մարզի ղեկավարի ուշադրությանն ու օժանդակությանը։ Հաղթող մարզիկները արժանացան գավաթների, մեդալների եւ պատվոգրերի։ Ծրագիրը անմիջապես արժանացավ Լոռու մարզպետի ուշադրությանը եւ ինչպես տեսնում եք, այն անցեկացում Լոռու մարզպետի բարձր հովանու ներքո։ Եվ ցանկացած նման լավ երիտասարդական նախաձեռնություն միշտ մարզպետի աջակցությունը գտնում է։ Մասնակիցների թիվը գերազանցել է 150-ը, թե կազմակերպիչները եւ թե մասնակից մարզիկները նշեցին, որ այս մասշտաբի եւ մակարդակի բազկամարտի առաջնություն հանրապետությունում դեռևս չէր կազմակերպվել։ Соцсетеров по Facebook это общались с ребятами и вдруг узнали, что за 2 дня назад узнали, что есть
սարևնավանյա, ու ուզացինք մասնակցենք, ու ագի տղեքի հետ շպումը կա, մասնակցել ենք, շատ ենք մասնակցել տղեքի հետ, ու նարմայն է սյո, չենք կարոն չգայինք, կանի որ ճավախկը այդ մի մասնինը Հայաստանի, որ միշտ էլ ճավախկ ամեն նեղին էլ, լայնին էլ հասելա ու ուզումը պիտի հասնա։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ապրիլի 6-ից սկսած Ալավերդու նախկին Պիոներ տան շենքում իրականացվում է մի նախաձեռնություն, որն ուղղված է օգնելու եւ ալավերցիների զորակցությունը հայտնելու սահմանին կանգնած զինվորներին ու այս օրերին նրանց կողքին գտնվող հազարավոր կամավորներին։ Ալավերդուց Արցախին, մեր երկրի համար օրհասական օրերին նաեւ այս կարգախոսն է միավորել բազմաթիվ ալավերցիների, որոնց հոսքը դեպի նախաձեռնության կենտրոն չի դադարում։ Սնունդ, առաջին անհրաժեշտության եւ հիգիենայի պարագաներ, հագուստ, գումար, կամ մեկ խոսքով ով ինչ կարող է, այս հարցում ամենակարևորը միաբանվելն է Արցախին օգնելու ազգանվեր գաղափարի շուրջ։ Նախաձեռնությունը հիմնականում ժողովրդի կողմից է եղել, քաղաքապետարանը կոորդինացնում է այդ աշխատանքները, մարզում ստեղծվել է հանձնաժողով, Լոռի Արցախ կարգախոսով, հանձնաժողովի նախագահ պարոն Մարսպետն է, Արթուր Նալբանդյանը, հանձնաժողովի անդամների մեջ ընդգրկված են Լոռու մարզի խոշոր քաղաքների քաղաքամայքապետերը եւ այլ անձիկ։ Այսօր մենք շատ կարևորում ենք այս ակցիան, թե ֆինանսական աջակցություն, թե ուրեմն սննդի տեսքով աջակցությունը, մենք բոլորս հասկանում ենք, որ դա այսօր մեր Եղբայր Հանրապետության համար շատ կարևոր է, դրա կարիքը կա այսօր։ Ալավերդուց Արցախի նախաձեռնության կենտրոնում առավոտից մինչև երեկոյան ժամերը հերթապահում եւ ծանրոցներ են տեսակավորում Ալավերդու համայնքապետարանի դրա ենթակայությամբ գործող հոակների աշխատակիցները, նաեւ ուսանողներ։ Նախաձեռնությունը կարևորում են բոլորը։ Արցախին օգնելու համար միաբանվել են բոլորը, այս հարցում կարծես բացառություն չկա։ Ալավերդու յուրաքանչյուր թաղամաս իր հերթին միացել է նախաձեռնությանը։ Քաղաքացիները ինքնակազմակերպվելով տեսնում եք, ահա, բերել են սիգարետ, տարբեր տեսակի չոր քաղցրավենիք, ինչպես նաև հյութեր, և ցանկանում են, որպեսզի ուղարկվի Արցախ այնտեղ գտնվող մեր զինվորների համար։ Ալավերցիները ծանրոցներից բացի դրամական օգնություն են հատկացնում, գումար տվողների մեջ շատ են, ինչպես անհատ ձեռնարկատերեր, այնպես էլ հիմնարկ ձեռնարկությունների ու կրթական հաստատությունների ներկայացուցիչները, անգամ թոշակառուներ, դպրոցականներ ու նույնիսկ մանկապարտեզների սաներ։ Մեր երիտասարդ մի քաղաքացի եկավ, իր ամենասիրելի հագուստը բերեց ու շատ հուզված ասեց, որ ես փող չունեմ, որ մթերք առնեմ, բայց սա իմ ամենասիրելի հագուստն է ու սրտանց նվիրաբերում եմ բանակին, զինվորին։ Ծանրոցների թիվ նորեցոր ավելանում է, միաժամանակ կատարվում է նաև մթերքի ու առանձին պարագաների տեսակավորում։ Քանի որ մենք շատ կարևոր ենք համարում հայրենիքի պաշտպանությունը, մեր երկրի անվտանգությունը, մեր ժողովրդի բարեկեցությունը, մենք մեր ուս խորհրդի նախաձեռնությամբ որոշեցինք դրամահավաք կազմակերպել և այդ կերպով օգնել մեր սահմանը պահող զինվորներին։ Մենք այսօր ճիշտ է թիկունքում ենք, բայց հոգով սրտով մեր երկրապահների և մեր սահմանապահ զորակոչիկների կողքին ենք, և փորձում ենք այստեղ էլ ոգին բարձր պահել, թեկուզ դասաժամերի ընթացքում ունենք կամավորների կազմավորած ջոկատ պահելով ռեզերվում, ամեն պահի պատրաստ ենք անհրաժեշտության դեպքում մեր կամավորների ջոկատը ուղարկելու առաջնագից։ Մեր անկախ պետության ապագա զինվորները Ալավերդու համար մեկ մանկապարտեզի սաները սիրով ու ոգևորությամբ դասավորում են այն արկղը, որը պետք է ուղարկեն սահման իրենց ավագ եղբայրներին։ Նրանք Արցախ հիմնականում քաղցրավենիք են ուղարկում, ծանրոցը պատրաստ է, երեխաներն իրենց դասյարակների հետ ուղևորվում են դեպի Ալավերդուց Արցախին նախաձեռնության կենտրոն։ Ես մեր քաղաք զինվորների համար ուղարկում եմ մի փոքր կապոց, որպեսզի նրանք ուժեղ լինեն ու պաշտպանեն մեր հայրենիքի սահմաններ այնքան ժամանակ, որ ես մեծանում ու պաշտպանեմ մեր հայրենիքի սահմանները։
Ալավերդու բնակիչ Մարի Վարդումյանը Հայաստանում չի ապրում, հանգամանքների բերումով այժմ այստեղ է և սիրով ուզում է իր ռումաններ դնել Արցախի համար։ Մենք հեռու ենք, բայց մեր ուշք ու միտքը մեր հոգին միշտ այստեղ է, հիմա նենց է, որ այստեղ ենք ու այսպիսի իրավիճակա, իհարկե մենք էլ հայ ենք, մասնակից ենք, ոնց կարում ենք, մեծ սիրով կգնայինք, եթե բանը հասներ դրան, մենք էլ մեր ցանկությունը փոքր ձևով ներդրինք, ես տղաներիս հետ էլ խոսել եմ, իրանք մամ, այսա Իվանովներին էլ ենք հավաքում գանք, Իվանովները իհարկե միշտ մեր թիկունքին են չաթարգելի, իմ տղաներն էլ իրանք արդեն գիտեն, պիտի որ փոքր լում այլ ընդեղի երիտասարդությունը ներդնի, ես արդեն մի քիչ ճետուղությամբ զբաղվել եմ։ Ալավերդուց Արցախի նախաձեռնությունը կշարունակվի եւս մի քանի օր։ Ալավերցիները միասնական են, համախմբված ու պատրաստական, հանուն մեր հայրենիքի սահմանների պաշտպանության ու հանուն մեր խաղաղության երաշխավոր հայ զինվորի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Ալավերդի։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն բարի լուրեր ու խաղաղություն։